Մարիամ Մելիքյանի անձնական կյանքը միշտ հետաքրքրել է նրա հետևորդներին և երևի դա է պատճառը, որ դերասանուհին հաճախ է իր Instagram-յան էջում հարց ու պատասխան կազմակերպում, որի ընթացքում շատ հարցեր վերաբերում են նրա ամուսնուն։ Օրեր առաջ հերթական անգամ նրա հետևորդներից մեկը հետաքրքրվում էր. արդյոք եղել է, որ Մարիամը ստուգի իր ամուսնու հեռախոսը։ Մարիամն էլ պատասխանել է. Այո, իհարկե, մանավանդ ամուսնության սկզբնական շրջանում։ Առաջարկում ենք դիտել այդ հոլովակն ու մի քանի այլ լուսանկար։ Ասեմ, որ նոր ամուսնացած ժամանակ մանավանդ։ Իսկ հիմա չի լինում։